Մարտի 14-ին առաջին անգամ չէ, որ ծնողները Նարեին հիվանդանոց են բերել։ Նախ 2014 թվականի դեկտեմբերի 15-ին, ապա 2015-ի հունվարի 6-ին։ Ամեն անգամ մոտ 12 օր Նարեն մոր և մանկան ավստրիական հիվանդանոցում բուժում է ստացել։ Երեխան բավական խնդիրներ ըստ հիվանդության պատմության, ըստ նրա հետ կապված հիվանդության պատմության հետ կապված տեղափոխման երեխային անգամ մի անգամ ուղեգրել են այստեղ դուրս գալով երեխայի ցանր վիճակից, ուղեգրել են Երևան համապատասխան հիվանդանոցում բուժումներ ստանալու համար։ Հազվագյուտ երեխաներից է, որ անգամ MRT լավ հետազոտված է, MRT հետազոտություն է անցել։ 6 ամսական աղջիկը երկվորյակ եղբայր ունի։ Դավթյանները պնդում են, որ 2 կիլոգրամ 300 գրամ քաշով ծնված Նարեն ավելի առողջ էր, քան Նարեկը։ Բնդոլով բժշկուն ասել էին, չէ երեխեն, համի ես ինչ բուժում տամ, էպիլեպսա ես, չէ բժշկուն ջան, էպիլեպսա չէ, սավ տարեք բանա, ռենգեր բերեք, ժամ ժամուկ ես պես, տարե ռենգեր բերել ենք, իրանք ընտունել են, ժամ ժամուկ ես պասել ենք, իրանց դերեսը չենք տեսել։ Գլխուղեղի MRT հետազոտության ժամանակ հայտնաբերել են հիդրոցեֆալիա հիվանդությունը և հայտնաբերել են նաև կիսանգետներից մեկում կիստոս գոյացություն։ Սա իհարկե սրանք խնդիրները, որոնք կարող են երեխայի կյանքի ընթացքում առաջացնել այս կամ այն հետևանքները, որը և տեղի ունեցել։ Առողջապահության վարչության պետը բացառում է բժշկի սխալ վելու տարբերակը։ Հովհաննես Հովհաննեսյանն անձամբ է հանդիպել Նարեի հարազատների հետ, սակայն միևնույն հայտարարի գալ չի հաջողվել։ Ես ծնողների հետ հանդիպել եմ, մենք նստել ենք, զրուցել ենք, իրենք չեն ընդունում այդ խնդիրը։ Բայց դա ընդունելով կամ չընդունելով չէ, ու մենք չենք կարող արեստացին հիվանդություններ հնարել, սարքել, ի վերջո որը կարող է բերել հանգեցնել մահվան։ Եսօր գնացի մայիս հետո մեզի կանչել էին, գնացինք ես բժիշկի զրուցել, կերոցեֆալյան մայի պատճառ չի հանդիսացել, ուղղակի հիվանդությանը նպաստել է։ Փոքրիկ Նարեի հայրը նշում է, որ ողոքելու է և արտաշիրիմում է պահանջելու, բայց թե մինչև հիմա ինչու համապատասխան կառույցներին չի դիմել, հայտնի չէ։ Շիրակի մարզի դատախազությունը տեղի ունեցածի վերաբերյալ միայն այսօր է իմացել կայքերից մեկում տեղ գտած հրապարակումից։ Լրատվական միջոցներում առկա տեղեկատվությունը դատախազությունը ընդունել է որպես վարույթ նախաձեռնելու առիթ և այսօր հոդվացի պատճենը ուղարկվել է հայաքնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչություն Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նորեկցրքի 180-181-րդ հոդվացի կարգով նյութեր նախապատրաստելու և ընթացքը լուծելու համար։ Տեղի ունեցածի հանգամանքները ճշտվում են։ Նազել Եղբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։